Եվ մենք խոսալու ենք մարգարեական պարգևից, մի մասնության խոսքից, գիտության խոսքից, նույնպես մի քանի բան կանդրադառնանք հոգիների զանազանման եւ այլեւայլ լեզուների թարգմանությանը, որտեղ դրանք շատ փոխ կապակցված են իրար։ Սեմինարը, ինչ որ մի սեմինարով չեն կար, ասենք, սահմանափակվեցինք, ամեն ինչ հասկացանք, նույնիսկ վերցնենք սովորական մարգարեական պարգևը, այնքան զանազանություններ ունի, զանազան դրսևորման ձևեր, թեկուզ իմաստության խոսքը, գիտության խոսքը, ինչ որ մի հատ ֆորմատ չի, Աստված նույնպես նմանակում չի անում։ Եթե մեկի մոտ մարգարեական պարգևը գործում, չի նշանակում այն մեկը հետ բառացի նույն վիճակում է։ Միշտ Աստված օրիգինալության տարբերություններ ունի, ու ասեմ, որ մենք պետք է այսօր ընդհանուր նայենք ու կհասկանաս, որ քո մոտ էլ է ինչ որ բան գործում, ու ասեմ, որ այսօր խոսանք նույնպես ծայրահեղություններից, խոսանք զարգացումներից, խոսանք, որ մեր հույսը չդնենք ինչ-որ պարգևի վրա, մեր հույսը մեր Աստված է, ու ծածուկ սենյակն է, մեր հնազանդությունն ու խոնարհությունն է։ Խոսանք մի քանի բաներից, կկապնենք տարբեր ոլորտների, որտեղ եկեղեցին մեծանում է, շատ անգամ մենք չգիտենք, որտեղ ինչ է կատարվում, մեկ էլ տեսնում ես ինչ-որ պայթյունավտանգ իրավիճակներ, ուղղակի գործելա, որ գործելա ձևը չեն իմացել մարդիկ, ֆիլտրեր չեն ունեցել կամ եւ այլը այդպես բաներ կխոսանք։ Ասեմ, պարգևը նրա համար չի, որ միայն բացահայտես չարին, բացահայտես խավարի գործերը, պարգևը նրա համար նույնպես լավ բաները բացահայտես Աստծուց, հասկանաս։ Ես կսկսեմ Հովհանես Ավետարան 4-րդ գլուխ 7-րդ խոսքից, սա հայրենաճանաչ տեղ է, որ Հիսուսը հանդիպում է սամարացիային կնոջը։ 7-րդ խոսքից գրված, «Արդ սամարացի մի կին եկա, որ ջուր հանի, Հիսուսը նրան ասեց. Ինձ ջուր տուր խմեմ, որտեղ նրա աշակերտները քաղաք էին գնացել, որ կերակուր առնես. Սամարացի կինն էլ ասեց նրան. Դու որ հրեայս ինչպես ես ինձանից ջուր ուզում խմել, որ մի սամարացի կին եմ, որտեւ հրեաները չեն խառնում սամարացիների հետ»։ Հիսուսն էլ պատասխանեց և ասեց նրան. «Եթե Աստծո պարգևը գիտենայիր, և թե ով է նա, որ քեզ ասում է, թե տուր ինձ խմեմ, ապա դու նրանից խնդրեիր, և նա կենդանի ջուր կտարքես»։ Նայք, Հիսուս ասում է, «Մախ երանի Աստծո պարգև ունենայիր, ու հասկանայիր, ով է ջուր ուզում քեզանից, ոչ թե դու կտայիր, այլ դու կխնդրեիր ջուր»։ Այսինքն, իհարկե, սա հոգիների զանազանման պարգևի մեջ է մտնում, որ ես մի քիչ ուսումնասիրում եմ պարգևները, որ դու հասկանայիր ուզողը ով է, դու կուզեիր, ու Հիսուսը ցույց է տալիս, որ երանի պարգև ունենայիր։ Ասեմ, սիրելիները, Սատանան ամեն ինչ անում է, որ պարգևները լրացնի, պարգևները անարգի, կասկած քցի եւ այլը։ Ես մարդ եմ, որ իմ կողք գայտնված պարգևով մարդկանց չեմ փակում, ոչ էլ բլոկ չեմ անում, բայց նույնպես դա չի նշանակում, որ ասում եմ, թռի ուր ուզում ես, սկսում ենք ամեն ինչ քչի մեջ հավատալի, մին Աստված ընթարցակում է, շատացնում է։ Ու մենք այսօր կնայենք բաներ, որ շատ անգամ մարդիկ շտապում են, ծայրահեղանում են։ Եկեք սկսենք առաջին Կորինթացիների հանրաճանաչ տեղից, առաջին Կորինթացի 12-րդ գլուխ։ Իմիջալյոց այսպիսի դասակարգում կա, որ ասում են Սուրբ Հոգու պարգևները, 9 պարգևները, մասնակ մարդիկ կան Աստծո զորավորներ, որ ասում են, կա Աստծո հոր պարգևը, որը ծառայության պարգևներն է, հովիվ, ավետարանիչ, ուսուցիչ, մարգարե, ծառայության պարգևները, եւ նույնպես ասում են, կա Հիսուսի պարգևները, Ռոմեացի գրքի գլխավոր գրված է, մեկը մախիթարող է, մեկը բաշխող է, մեկը, ասես դասակարգումներ կա Աստծո ծառաների կողմից, ու շատ համահունչ է, որտեղ ասում են, դե որ Սուրբ Հոգու պարգևներն է, այն էլ հոր պարգևներն է, այն էլ Հիսուսի պարգևներն է, բայց դա մեն նույն Աստծո պարգևներն է։ Ուղղակի այս դասակարգումներ կա, շատ անգամ լսում ենք։ Եկեք կարդանք առաջին Կորինթացի 12-րդ գլուխ։ Առաջին խոսքից, բայց հոգևոր պարգևների համար եղբայրներ չեմ կամենում, որ չգիտենաք։ Դուք գիտեք, թե երբ որ հեթանոս էինք, անձայն կուրքերի մոտ էինք տարվում, ինչպես որ առաջնորդվում էինք, նրա համար հայտնում եմ ձեզ, որ ոչ ոք չկա Աստծո հոգով խոսող, որ Հիսուսին նզովյալ ասի, և ոչ ոք կարող չի Հիսուսին Տեր ասել, եթե ոչ Սուրբ Հոգով։ Պարգևները զանազան են, բայց հոգին նույնն է, և պաշտոնները զանազան են, բայց Տերը նույնն է, ներգործությունները զանազան են, բայց Աստված նույնն է, որ ամեն ամենքի մեջ ներգործում է, բայց ամեն մեկին տրված է հոգու հայտնությունը օգուտի համար, որտեղ մեկին հոգուս տրված է իմաստության խոսք և ուրիշին գիտության խոսք, նույն հոգով չափով մյուսին, հավատ նույն հոգով ուրիշին բժշկության պարգևներ, նույն հոգով ուրիշի զորությունների ներգործություն և ուրիշներին մարգարեություն, ուրիշներին հոգիների ընտրություն, ուրիշներին այլևայլ լեզուներ, ուրիշների լեզուների թարգմանություն։ Բայց այս ամենը հենց միևնույն հոգին է ներգործում, ամեն մեկին բաժանելով ինչպես կամենում է։ Սրավակ կանգնենք, սիրելիներս, ես ուզում եմ մի քիչ ընդհանուր ամփոփ բաներ ասեմ, տեսել եք, մի քիչ կոպիտ օրինակ է, բայց ուզում եմ, որ պարզ լինի, տեսել եք խոհանոցային կոմբայներ կա, որ համ աղում է, համ սոկահանում, համ, բայց նույն մատորն է։
Ստեղ խոսքը ասում է, որ պարգևները նույնն են, զանազան են, բայց Սուրբ Հոգին նույնն է, Աստված նույնն է. Այսինքն Աստված է որոշումում ինչ պարգևի մեջ օգտագործի, այսինքն կարևորը Տերը նույնն է, Հոգին նույնն է, բայց դրսևորումները տարբեր են։ Ու հետո շարունակում է, որ Սուրբ Հոգին ոնց որ կամենա, ում ինչ դրսևորի, նույնպես երբ դրսևորի եւ այլն։ Եվ մենք այսօր կսկսենք, ասեմ, այս պարգևների մասին Պողոս Առաքյալը որ գրել էր, հետո Հեգինի ժամանակ, այն Հեգինի ժամանակ գրքեր դուրս եկա, որ ինքը ավելի սկսեց մանրացնել, որ ինչ նշանակում իմաստության խոսք, ինչ նշանակում գիտության խոսք, որը դրսևորումները կա, բայց մենք չենք անում դասակարգի էինք։ Շատ անգամ մենք ամեն ինչին ասում ենք Մարգարեանել։ Շատ անգամ ասում ենք Մարգարեացավ։ Բայց դա Մարգարեություն չէր, դա ուղղակի իմաստության խոսք ասեց կամ գիտության խոսք ասեց։ Նույնպես Մարգարեացավ, ինչ որ մեկը, մենք սովոր ենք ամեն ինչին լեզուների թարգմանության ասենք Մարգարեացավ, իհարկե նման է, բոլորը իրար փոխկապակցված են, թեև չես էլ սխալվի, որ շատ ասես, դրա մեջ մեղք չկա, բայց որ այս գլուխը կարդում ես, հասկանում ես, որ տարբերություններ կա, ու մի քիչ մենք տարբերություններից կխոսանք։ Փառք Հիսուսին։ Ուրեմն սկսենք մենք մեր առաջինը գիտության խոսքով։ Գիտության խոսքը ցույց է տալի մարդու անցյալը ու ներկան։ Օրինակ, սա ասեմ ձեզ, կարող դու մեկին հանդիպես, մեկ էլ տեսնես, որ ինչ-որ տանջված կյանքից է գալիս, ու հիմա ներկա դրությունում էլի շատ վատ վիճակում է։ Ու գիտես, երբ որ դու, սենց, գիտեք, պարգևը նրա համար է, որ մարդու մոտեցնի Աստծուն, ոչ թե սպանի, այլ մոտեցնի։ Երբ որ դու տեսնելով առաջի անգամ ես հանդիպում կամ ինչ-որ տնային խմբակը կամ աղոթքախումբը, ու դու ասում ես, ասում ես, տեսնում եմ, ինչ քո կյանքում դժվարություններ շատ է եղել, ու նույնպես հիմա դժվար ես, բայց Աստված հենց այնպես ցույց տվել, եկեք աղոթենք քո համար, ու գիտեք ինքը ավելի կմոտենա Աստծուն։ Ես ուզում եմ այդ գիտության խոսքի հետ կապված, հիշում եք ես Հովհանես Ավետարան 4 գլուխ, որ նոր կարդացի, կարանք շարունակենք, տեսնենք, որ Հիսուսը ասում է, գնա մարդուդ կանչի, ասում է, մարդուն եմ, ասում է, ճիշտ ասեցի, 5 հատ առի թողել ես, 6-րդն է կոնը չի։ Մեկ էլ ասում է, մոտենում եմ, դու Մարգարե ես, նայեք, Հիսուսը խոսում է անցյալի ու ներկայից այդ կնոջ։ Ու սա ասում են գիտության խոսք, մենք ասեմ գիտության խոսք, որ խոսում է անցյալից ու ներկայից։ Իմիջիալոց ասեմ, որ մենք դեռ կհասնենք նրան, Աստված ում ուզում ավելի շատ օգտագործես պարգևներով ու ավելի մասսայական, ովքեր ինչ որ հարցով զգուշություն ու իմաստություն ստանան։ Ես ուզում եմ գիտության խոսքի հետ կապված Գործ Կարաքելոցից նայենք միտեղ։ Գործ Կարաքելոց 9-րդ գլուխ։ Ես ընտեղնա, որ Հիսուսը Պողոս անկել է, Սողոսն անկել է ձիուց ու կուրացել է, ու Անանիային Աստված հայտնվում է, ասում է, կեթաս ես ինչ տեղը, ու սկսում է առաջադրանք տալ։ Դամասկոսում մի աշակերտ կա ոն Անանիա, եւ Տերը տեսիլքի մեջ նրան ասեց Անանիա, եւ նա ասեց ահա ես Տեր, եւ Տերը նրան ասեց վեր կաց գնա այս փողոցը, որ կոչվում է Ուղիղ, եւ Հուդայի տանը, որ ունի մի Սողոս անունով տարսոնացու մարդու, որտեւ ահա աղոթք է անում։ Սելես նայեք, ինքան հետաքրի Անանյան ընդհանրապես ոչ մի բան ստեղյակ չի, Աստված ցույց է տալի ներկան, որ ահա կետ գնաս ես փողոցը, այնտեղ մի հատ արսոնացի մարդ աղոթք անում, խնդրում է, որ օգնեմ։ Այսինքն նայեք, Անանյան տունը նստած աղոթքի մեջ, առաջադրանք հաստանում, բայց ներկայում ինչա կատարվում։ Ու դա կոչվում են գիտության խոսք։ Ասեմ ձեզ, իմիջիալոց եղել է իմ կյանքում, որ ես նոր ապաշխարել էի, ընդհանրապես նոր ապաշխարը ցանկացած մարդու մոտ կարա պարգևը գործի, բայց ասեմ դրան շատ զգուշություն ա, պետք ես միշտ ապաշխարել եմ, որ մանուկ ժամանակ, երիտասարդ հոգևոր մանուկ ժամանակ, շատ ծեծեր եմ կերե առաջ ընկնելով, ինձի ռեկլամ անելով եւ այլն, բայց հետո հասկացա, որ ինչքան դու ճիշտ վիճակում ես, այնքան Աստված գիտի ժամերն ու ժամանակները օգտագործելու։ Մի անգամ այս օրինակի վրա մի հատ պատմություն պատմեմ, խեմ իմ կյանքից պատմում, որովհետև այնտեղ ուրիշի կյանքերից դա տեղյակ չեմ։ 4-րդ գյուղում մեկի տուն սուրճ են խմում, ես նոր դառնում եմ տնային խմբակի ավակ, արդեն ծանոթացել եմ, զանգում են, ասում են մեր բարեկամներից մեկ աղջիկը հարսը, ինչ-որ մի հատ հիվանդանոցում սիրտը թարախի մեջ ամբողջությամբ, խնդրում եմ գգաք շորի համար աղոթեք, ռեանիմացիա չեն թողում, բայց ցավ ազգում լացում են, վերց իկարանք այդ եղբոր այդ Արմենն էր, մեր Արմենի Գևորքյանն էր, գնացինք ազան ռեանիմացիա, դեմը կանգնած էին, այս Պեսան շփոթված երիտասարդ փեսա էր, հերը, մերը, բոլորը։ Շորի վրա աղոթում ենք, մեկի տեսնում եմ, իրանց տունը կարդ բացող փագող է եկել։ Կախարդություն արվել։ Բայց առաջինը չէ, որ տես տրամադրվել եմ։ Ասում կդրեք մի հատ հարց տամ, էլի ձեր տունը ինչ-որ կախարդություն ունի, ասում հա մի հատ կին կա, ես մի երկու ամիս էլ գալիս էր մեր տուն գուշակություն էր անում կարտերով։ Ու գիտեք, հետո ապաշխար, թարախի մեջ սիրտը պետք է մի սոր վիրատեն ու ես իմ քանի հազար դոլարներ ուզում ու ոչ մի հույս չկա։
Աղոթեցինք, Փեսան ապաշխարեց, ասի գնա կինը դիտակցուն ունի, ասեց ասի գնա ինքն էլ դու ապաշխաղոթի։ Ապաշխարեցին, մի սուր ստուգում են թարախ չկա ընդհանրապես։ Բայց գիտեք հետաքրի է որնա, ես մի քանի անգամ ծեց էի գերել այդ ձեր որոշեցի ոչ մեկին չպատմեմ։ Ուտես որ Արմենը մեր գուտեղ պատմեց երևի ու վերջ։ Գիտեք սերիներս, դա այստեղ անցավ տարիներ, ոչ մի բան չի տենում։ Նաեւ որ ամեն ամիս տենում էի կամ ամեն շաբաթ։ Գիտեք շատերը ինչ որ բան տենալու շփոթվում են, ոգևորում են, գիտեն վաղվանից վերջ սկսում ամեն ինչ։ Բայց կա ժամանակ ու ճանապարհ, որ մենք պետք է հղկվենք, փոխվենք, ամեն։ Եկեք հիմա իմաստության խոսքին անցնենք։ Մի քիչ ուզում եմ արագ-արագ մի քիչ աստվածաշնչյան հիմքերով, հետո կանցնենք մի քիչ պրակտիկ ժամանակներին, որ շատ անգամ ինչերից ենք մենք վնասվել կամ ինչը չենք դրել գործի մեջ։ Իմաստության խոսքը ավելի շատ ոչ թե իմաստության հետ կապ ունի, որ ասում են իմաստուն քրիստոնյա է, չէ, կանթարպես իմաստության հետ կապ չունի, ոչ թե գիտության խոսքը գիտության հետ։ Օքե, անվանումներն այդպեսի։ Դու կարող ես լավ գիտելիքներ ունեցած լինես, բայց ես պարգևը չունենաս։ Նույնպես իմաստության խոսքը, որը ցույց է տալի գալիքը։ Ընդհանրապես ներկայի մասին չի խոսում, ոնց էլ անցյալի, այլ խոսում է գալիքի մասին, որը շատ կարևոր է, շատերս փափագում ենք, որ ու այդ իմաստության խոսքը կարող լինի երազով, կարող լինի քարոզով, կարող լինի տեսիլքով։ Շատ ձևերով, ես մի նոր մի քիչ առաջ ասում եմ, որ զանազան դրսևորման ձևեր կա պարգևների, որ մենք շատ անգամ սահմանափակում ենք, մտածում ենք մարգարեություն եւ այլն, հա, բոլորը ուզում ենք իրար հետ միացնենք։ Գործ կարակելոց 11-րդ գլուխ, 28-րդ խոսք։ Նրանցից մեկը անուն Ագապոս վերկացավ հոգով իմաստ տվեց, թե բոլոր աշխարհի վրա մեծ ծով է լինելու, որ Կղոդոս կայսրի ժամանակին էլ եղավ։ Բայց աշակերտները որոշեցին իրանցից ամեն մեկը, որքան որ հնարակարող է, օգնություն ուղարկեն Հրեաստանում բնակված եղբայրներին, որ արին էլ եւ ուղարկեցին երեցների մոտ Բարնաբասի եւ Սողոսի ձեռով։ Մի մարգար է գալիս ասում, որ աշխարհի վրա ծով է լինելու։ Գիտեք, իհարկե ասեմ, մենք դեռ մարգարային մարգարեությանը կանդրադառնանք, բայց մարգարայի մոտ բոլորն է կարա գործի, բոլոր պարգևները, այդ ինչը վերաբերվում է տեսողությանը, խոսալուն եւ այլն, բայց մենք դեռ կհասնենք զանազանության պահը դրա։ Մարգարը գալիս ասում է, որ աշխարհի վրա ծով է լինելու։ Ու հավատացին բոլոր աշակերտները, փող հավաքեցին, ուղարկեցին եղբայրներին, որ այդ դժվարությունը կարանան անցնեն։ Գործ կարակելոց 21-րդ գլուխ։ Էլի Ագապոսի մասին է գրած մի մարգարեի 10-րդ խոսքից, երբ որ մենք այնտեղ շատ օրեր էինք Հրեաստանից մի մարգարեի չէ անուն Ագապոս եւ նա մեզ մոտ եկավ, Պողոսի գոտին առավ իր ձեռքը, ոտները կապեց եւ ասեց. Սուրբ Հոգին այսպես է ասում, այն մարդը, որի գոտին է, այս հրեաներից Երուսաղեմ այսպես կկապեն եւ հեթանոսների ձեռքը կմատնեն։ Իմիջալյոց ասեմ, մարգարեական պարգևը մենք հասնենք, որ սփոփանք, մխիթարությունը շինությունն է, բայց այս իմաստության պարգևը ընդհանրապես ոչ մի սփոփանք չկա, ոչ էլ մխիթարություն, ասմա գալիքը։ Կարող է շատ ված բան ասի գալիքը, կարող է շատ լավ բան ասի։ Ասմա գալիս է Պողոսի գոտին վերցնում, ասում ո՞ւմ է այս գոտին, իմ Աստծո անունով համար կապելու են ու տանջեն։ Ամեն, այսինքն իմաստության խոսքը խոսում է գալիքը։ Իմ կյանքում, կասոսելի քո կյանքից ես խոսում, ուղղակի Աստծո փառքի համար, ես իմ կյանքում նեղության մեջ էինք, դժվարության, տեսնում եմ, որ ջերուցում ունենք, ոչ գազա քաշած մեր տունը, տեսնում եմ պատի վրա ջերուցման համակարգը պլյուս մինուս եմ անում, աղոտքի մեջ, ասում եմ, ոյ քեզ բան, մենք ջերուցման համակարգ չունենք, հետո ասում եմ մի 15 օր, 20 օր, տենց սկսում եմ մեր գազի ջերուցման հարցերը լուծվել ու իմ հետո ջերուցման համակարգ օրնվեցինք։ Գիտեք, այնքան հետաքրքիր է, որ մենք իմիջալյոց ասեմ, ոչ թե տրամադրվում ես, որ պարգևը գործի, մի քիչ առաջ ընկնելով ասեմ, ամենամեծ խապկանքը նա է ու վտանգն ու մոլորությունը, որ դու տրամադրի, ենթադրենք պարգևը գործի, տրամադրվում ես նայելով ինչ-որ մեկին, ուզենաս նենց ինչ պարգևա ցույց տալի Աստված, ու դա կարա մոլորությունը լինի։ Ընդհանրապես, ինչ պարգև ուզում ա գործի քո մոտ, պետք է խոնարհությունով, հնազանդությունով անես, ինչ որ քեզ ասում է եկեղեցին, ինչ որ ծառայության մեջ, օրինակ խոսք ես քարոզում, օրինակ ասեմ իմ մոտ ոնց է գործում, եթե ինչ որ բան գործում է, գնացել եմ քարոզելու մի հատ խմբակ կամ մի եկեղեցի, սովորական խոսք եմ պատրաստել քարոզելու ու հանկարծ կարող եմ մեկի վրա բան տենամ, բայց ներս կարող է չտենամ, բայց եթե տրամադրվեմ տենալու կամ տրամադրվեմ խոսալու, դա շատ վտանգավոր եզրույթ է, որը կարա շփոթության մեջ գցի։ Ամեն։ Նենց որ ասեմ, որ պարգևները ինչ էլ ուզում ա քո մոտ գործի, չի նշանակում, որ երեք գործել է, այսօր կարող ա գործի, կարող դու շատերի համար օգտակար ես ասել, քո համար ոչ մի բան չլինի։ Իմիջալյոց ասեմ, եկեղեցու պարգևները խոսն ասում է եկեղեցու օգուտի համար, վնաստալու համար չի, բայց այդ օգուտը, որպեսզի օգուտը լինի, մենք պետք է հղկվենք, մենք պետք է բժշկվենք, մենք պետք է չշտապենք, ամեն, որպեսզի թե մեր անունը մաքուր պահենք, թե Աստծո աստածը շարժենք։ Իմիջալյոց ասեմ, որ մարգարեական պարգևին էսա կհասնենք, մարդիկ շատ հեշտ ներում են հովի սխալը, ուսուցչի սխալը, բայց մարգարյանալու սխալը չեն ներում։
Չգիտես խի։ Որտեվ կենտրոնանում են Մարգարեի վրա, ասացի վրա, սպասում ենք երբ է Մարգարե գալու Անգլիայից, որ մեզ ասի։ Աստված նախանձավոր է, կարող Մարգարեն գա Անգլիայից ու չթողի Աստված Մարգարյանը։ Ասի, քարոզի գնա։ Բայց բոլորը սպասում էին, որ Մարգարյանը։ Աստված նախանձոտ է, որ ուզում է մենք ծածուկ սենյակ ունենանք, չկենտրոնանանք թե մեր մեջի պարգևին, թե մեկի պարգևին, այլ պետք է ուղղակի Աստծուն փնտրենք, նախանձավոր ծարավ ու քաղցենք խոսքով, ամեն օր լցվենք ու շարժվենք առաջ։ Նախանձավոր չի նշանակում անտեսում ենք, չաղոթում ենք դրա համար, փափագում ենք, բայց չենք կենտրոնանում, որ անպայման հեսոր ես սա պարգևը գործի մեջ կդնեմ։ Դա ամենամեծ մոլորություններից մեկ կարող լինի ու սխալը լինի։ Որտև գրված է Սուրբ Հոգին երբ կամենա ու ոնց կամենա։ Եկեք շարժվենք մարգարեական պարգևի։ Հալելույա։ Իմիջալոցը մի քիչ մարգարեական պարգևին ասելը, ուզում եմ հոգիների զանազանման պահով մի կարճ բան ասեմ, դրանք բոլորը փոխկապակցված են։ Հոգիների զանազանման պարգևը նույնպես հոգու մեջ ոնց որ ներթափանցես հոգևոր աշխարհ, տենաս չարի գործերը, տենաս հրեշտակների, տենաս Աստծուն, կասես խի Աստծուն նրա որա տեսնել։ Մովսեսին ասես ես կանցնեմ ու հետևս կտեսնես։ Այդ ես հիմա տեղերը չեմ ուզում կարդանք։ Հոգիների զանազանման պարգևի մեջ Պողոսը միտեղ գնում է, հետևից մեկը ճիշտ բառեր է խոսում, մեկը Պողոս ասում է չար ոգի, ես տենում եմ քեզ դուրս արի հիմա այդ մարդիկ, ով որ կարդացել Աստվածաշունչ, հիմա ժամանակեսողությամբ չեմ ուզում տես կարդանք ամենտեղ։ Հոգիների զանազանման պարգևը նույնպես փոխկապակցված է շատ, ու ասեմ, որ օրինակի համար, եթե Աստված շատ անգամ այն մարդկանց է տալիս պարգևը, որը սթափ է, զգոն է, ադեկվատ է ու մոտեցման ձև ունի։ Եթե դու մոտեցման ձև չունես, ես պարգևը չի թողի Աստված կողմից, որտեղ դու ընտանիքներ կքանդես, մարդկանց, այն որ ասում է, ճակատից միանգամից կխփես ու կսպանես։ Մեզ պետք է մոտեցման ձև, իմաստություն եւ այլն եւ այլն։ Ամեն։ Նույնպես այլև այլ լեզուների ու լեզուների թարգմանությունը նույնպես չեմ կարա չանդրադառնա մի կարճ։ Սիրելիներ, շատ անգամ մենք շփոթվում ենք, մեզ թվում է Սուրբ Հոգու լեզուների աղոթքը, որ անձինչության համար դա պետք է թարգմանենք։ Դա հնարավոր ընդհանրապես չթարգմանես։ Հնարավոր է ինչ-որ բան հասկանաս, բայց այլև այլ լեզուներն ու լեզուների թարգմանությունը, դա ոնց որ գիտեք ինչի նման լինի, որ դու աղոթում ես ու մեկին հանկարծ ոչ թե ստեղից է գալիս, այլ վերևից մի բան հագնի քո վրա, ոնց որ զորություն մի գա մի վրա ու մի երկու տարօրինակ բառ ես ասում, որ քո աղոթքը չի։ Ու հետևից հասկանում ես ինչ ես ասում։ Կամ պատկերի տեսքով, կամ մի հատ բառ ես ասում, սկսում ա, կամ հասկանում ես ում համար ասում։ Ովքեր այդ պարգևի մեջ կան, ասեմ, ես մարդիկ եմ տեսել, որ լեզները փոխվել, ասեմ, դու պիտի խոսաս, ասում ինչ խոսամ։ Ասում եմ, հիմա դու պիտի Աստծուն խնդրես, որ զարգացնի քո մոտ։ Դու կարող ես երկու բառ ասես ու շարժվի։ Սրանք ուղղակի մի քիչ հոգիների զանազանման ու լեզու այլ լեվալ լեզուների մասին էի ուզում ասեի։ Շատերը ասում են եկեղեցում լեզուների թարգմանող չկա։ Սենյակներս կա, ուղղակի մենք գիտեք ինչն է հետաքրքիր, որ մենք զարգացում չենք տալիս շատ անգամ դրան, վախենում ենք սխալվենք, վախենում ենք ասեմ, բայց փոքր կրուկներով ես շատ մարդկանց եմ հանդիպել, որոնք տնային խմբակներում ասում են մարգարյացավ, բայց սենց եղավ, իմ մոտ լեզուներ եմ խոսում ու հետևից խոսում եմ։ Դա շատ հրաշալի է։ Խոսնելը ասում, մարգարյացողն ավելի մեծ է, քան լեզուներով խոսացող, բայց եթե լեզուներով խոսում ու թարգմանում ես, դա արդեն հավասարվում է մարգարյական պարգևին։ Անցնենք առաջ, առաջի Կորինթացի, քեզ հասկանալի է, որ խոսում եմ, սիրելիներս, հո արագ չեմ խոսում, ես մեկ-մեկ արագ սիրում եմ քարոզել, առաջի Կորինթացի 14-րդ գլուխ, հալելույա, առաջի Կորինթացի 14-րդ գլուխ, շատ հանրաճանաչ տեղ է։ Երրորդ խոսքից գրված է. Մարգարեացողը մարդկանց հետ շինություն եւ մխիթարություն եւ սփոփություն է խոսում։ Լեզներով խոսողը իր անձն է շինում, իսկ մարգարեացողը եկեղեցին է շինում։ Ես կամենա որ ամեն մեկը լեզներով խոսեք, բայց մանավանդ որ մարգարյանակ, որտեղ ավելի մեծ է մարգարեացողը, քան թե լեզներով խոսողը։ Նայեք, ինքան հետաքրքիր է, իմաստության պարգևը կարող է շինություն չտա, ոչ է սփոփանք, ուղղակի գալիք ասի սովա լինելու։ Սովի մեջ ոչ մի լավ շինություն չկա կամ մխիթարություն։ Իհարկե նախազգուշացում է։ Մարգարյական պարգևը ասում է շինություն, մխիթարություն եւ սփոփություն է ասում։ Լսեք, սիրելիներս, օրինակի համար բացատրեմ։ Օրինակ Ռոմանի համար ասած Մարգարյանն եմ հիմա, ուղղակի պրակտիկ չեմ ասում, Աստծուց եմ ասում։ Ռոման չվախենաս քո նեղությունների մեջ, Աստված քո պատերազմում քո հետ է։ Այդ իսկ փոփանք մխիթարություն տվեց այդ մարդուն։ Բայց դու պետք է միանաս Աստծուց ուժ աղոթներով ուժեղանաս։ Ասեմ, սիրելիներս, շատ անգամ Մարգարեացողն ու Մարգարեն գիտեք ինչով է տարբերվում իրարից։ Ոնց որ իմ գրպանում էլ դրամապանակումս փող կա, բայց բանկում էլ փող կա։
Համատելու չի, չէ՞, մեծության չափանիշը։ Մարգարեն կարա գա քաղաք մի բան ասել, քաղաքը փոխվի։ Բայց ի՞նչ ենք մարգարեացողը կարա քաղաքը փոխի։ Մարգարեացողը կարա դառնա մարգարե։ Հնարավոր է։ Բայց այդ տարիների փորձի ընթացքի կարաս մարգարեների կյանքը ուսումնասես, բոլորին այս ճանապարհները անցկացնում, որ Աստված հղկի, հին մարդու արծերը լուծի, որ ինչ ուզի անի Աստված։ Ոչ թե տրամաբանի, ոչ էլ շարժվի։ Սիրելիներս, ասեմ ձեզ, հիմա մենք տեղ կկարդանք, որ կույս աղջիկները, Ֆիլիպոս ավետարանչի, 4 կույս աղջիկներ մարգարեականում էին։ Այսինքն կարա նոր ապաշխարածը, նոր երիտասարդը, կամ 20 տարեկանը, կամ չգիտեմ, մարգարեան, բայց իրանց տան մեջ։ Եկեք գործ կարակելոցից կարդանք։ Հալելույա։ Գործ կարակելոց 21, էլ է նույն տեղն է, որ Ագապոսներ, գործ կարակելոց 21, բայց 8-րդ խոսքից կկարդանք, մինչև Ագապոսը կգա։ Եվ հետևյալ օր այն տեղից դուրս եկանք, եկանք Պողոսի ընկերներս, եկանք Կեսարիա, Ֆիլիպոս ավետարանչի տունը, մտնելով որ այն 7-ից նրա մոտ մնացին, և նա 4 կույս աղջիկներ ուներ, որ մարգարեություն էին անում։ Նայեք, ինքան հետաքրքիր է, չի ասում մարգարեային, դրա համար էին մարգարեություն էին անում։ Բայց գիտեք, մի աստեղ Աստված ճշմարտ գաղտնիք է տալիս, որ իրենց տան մեջ, փոքր կրուգում, փոքր խմբակում, հասկանում եք, այսինքն Աստված ընդհանրապես, որ ուզում ես քեզի մեծացնի եւ այլն, շատ հարցեր կա, որ սրտիդ հետ պետք է աշխատի։ Օրինակ, գիտեք, մարդիկ սիրում են երազը չափազանցնել, Աստծո ասած խոսքը իրանց ձևով տրամաբանել, տեսիլք են տեսնում, ուզում են ճոխացնեն կամ մեկնաբանեն, որ Աստված չի ուզում ոչ մեկնաբանել, ոչ էլ ճոխացնեն, ուղղակի գնան պատմեն, երազը տեսե մեկի համար։ Երբ որ Աստված կհղկի, կբերի այն կատարելությանը, որ ոչ ավելացնես, ոչ կպակասացնես, ոչ կտրամաբանես, քո սահմանները կմեծացնի։ Այստեղ վտանգը գրի է, որ մարգարեներից վախում են մարդիկ, որովհետև ինքը կարող է մի բան տեսնի, հասի, գիտեք, միանգամից սկսի հետևից է տրամաբանել։ Լսեք, կարող է միգուցե այդ մարդը պետք է ծածուկ սենյակում այդ ինչ ստանա, ինչի մասն է խոսքը։ Ու Աստված չի ուզում դու իմանաս։ Ամեն։ Սիրելիներս, ասեմ ձեզ, ընդհանրապես, ով ինչ ուզում ասի, Աստված նախանձավորություն ուզում դնի, որ դու ծածուկ սենյակ ունենաս։ Ես դեռ ֆիլտրերին կհասնեմ, բայց դրանցից մեկը քո ծածուկ սենյակը, ոչ թե հույսս դնեմ, մի հատ մարգարե գա մի բան ասի ու վերջ։ Սիրելիներս, մենք Աստծո այդ ծածուկ սենյակ մարգարեից կարան կնիք ստանանք, կարան ուղղություն ստանանք, բայց ասեմ ձեզ, մարգարեները նույնպես մարդ են, մարմնի ու արյան մեջ։ Դու գիտե՞ք, ով գիտի, որ մարմնի արյան մեջ են։ Ես հիմա չեմ ուզում վախացնեմ, ես ուզում ասեմ, պետք է մենք ունենանք ծածուկ սենյակ։ Ամեն։ Ինչ ես 15 տարի էլ միսիոներ ուղարկեցին եկեղեցուց մարդիկ կային, չգիտեմ, մեկ ասեց ես պարգևն ունես, մեկն ասեց այն ունես, բայց տենց էլ չեղավ, բայց ես տենց չնեղվա, որտեղ ես ծածուկ սենյակ ունեմ, ասում է։ Ոչ այդ կնոջը կոպտեցի, ոչ իրա մասին բացական բան եմ խոսում հետևից։ Գիտեք, որտեղ կա մարդսրտի ցանկություն, ասում մեկը ոգևորվել է իրան, օրտնել ես, ուզում եմ լավ բան ասի, գիտի, Աստուծո ասում։ Մենք պետք է ոչ թե նեղվենք, ոչ թե նեղանանք, այլ իմանանք, ասեմ ձեզ, 4 կույս աղջիկ, ես օրինակ երիտասարդներին խրախուսում եմ, մարգարեացեք, բայց ես կռուգում, որ սխալվես, քեզ չխաչեն։ Ու մյա ցուտ բան, գիտեք, ես ասեմ Աստվածը շում Աստծո պրինցիպը, Աստված ոչ մի մարգարեի ցուտ մարգարե չի հայտարարում սխալված մարգարեին։ Սամուելը սխալվեց, գնացել էր մեծ աղբոր ուզում էր օծեր, ասեց, այ ցուտ մարգարես, ինչ ես անում, ասես, լսի, ես քեզ սովորացնեմ, դու երևույթներին ես նայում, տեսածով ես, սենց պիտի անես։ Երեմյան, որ մեր օրերում էր եւ եկեղեցուց կհեռացնեին, անիծում էր իր օրը, ինչ բացական բառ ասես խոսում էր, որ գցում էին փոսի մեջ, ասում էր, ասել, ավել լավ էր ծնված չլնեի, ես ինչա, գիտեք, մենք ասենք սխալ, քանդում եմ սխալ դավանակներ, դու էլ մարգարե ես, բայց իր դաժան դժվարությունների մեջ էր, բայց Աստծո կանչված մարգարե էր։ Սիրելիներս, ասեմ մի բան, եկեք քրիստոնեական որակ սովորենք, ոչ թե վախ գցենք ժողովրդի վրա միած սխալ տեսնելով, այլ ժողովրդին ֆիլտրեր տանք ու տանենք ծածուկ սենյակ մարդկանց։ Ես միշտ ասում եմ, գազը կարա պայթի, դե եկեք գազ չքաշենք տները, բայց գազը կարանք ֆիլտրեր դնենք, անջատիչներ դնենք, մասնագետները գան, որ հանկարծ թողող տեղը լինի, անջատվի։ Ամեն։ Նենց լուրջ եք նայում, վախեցած, մի քիչ վախացնող է, չէ՞։ Գիտեք, այդ առաջ Կորինթացիների 14-ից էլ մի տեղ կարդանք, առաջի Կորինթացի 14, 29, բայց մարգարեներից թող երկուսը կամ երեքը խոսեն, ուրիշները քննեն։ Սիրելիներս, դες կարևոր է, որ մենք պետք է աճենք
ժողովուրդ աճենք Աստծո մեջ, որ կարանանք նույնպես քննենք մարգարեությունները։ Մենք իհարկե դրա մասին դեռ խոսանք էլի, հեսա շարունակենք ոնց կարելի է քննել, ոնց կարելի է առաջանալ այս պարգևների մեջ։ Իմիջիալոց ասեմ, շատ անգամ գալիս են ինձ ասում են, բարև ձեզ խաչի եղբայր, իմ մոտ մարգարեական պարգև է գործում։ Ասում եմ, շատ ուրախ եմ, բայց հիմա ինչ անեմ։ Ասում եմ, խմբա գնում ես, չէ։ Ասում եմ, բախի չես գնում։ Էս համի գնամ ինչ անեմ կոպիտ, ասես, արդեն մարգարյանում եմ։ Շուտ ասեմ ձեզ անգեղծ, այնքան հզոր պարգևով մարդիկ եմ տեսել, չեն խոնարհվե ու տենց է փակ մնացել է։ Աստված կար այնց առաջորդմանից, ոնց որ 4 կույս աղջիկների մեջ պարգև կար, շուտ տարբեր պարգևներ, բայց եթե չխոնարհվեցիր, այսօր մեր եղբայր Արսենի հետ խոսում էինք, որ պտուղներից էլ ինքը շատ շեշտադրում, ես համաձայն եմ, եթե ինչ-որ բնավորության բաներ չձևավորվի, Աստված չի օգտագործի։ Նկատել եք Աստված ինձ զգուշա մոտենում ես։ Գիտեք երբ է հանդիմանում, օրինակ մի բան, որ պետք է հանդիմանի, փառաբանության մեջ մեկի հիշացնում է, որ երեք դու սխալ բան ես խոսացել։ Ու հիմա չի՞ս մա որտեն պահկվես այդ փառաբանության մեջ, տեղ չկա, թորի տակ մտնես, ընդի հիմա ապաշխարում ես այդ ներկայության, բայց այնքան քաղցր ներկայություն է։ Ոչ թե ջղայնացած վախտ է գալի Աստված բան ասում, բայց մենք ջղայնացած վախտ ենք մեկին, ջղայնացնում են, ինչ կա չկա, տալիս ես գլխին։ Աստված շատ զգուշ ու կարճ է խոսում, այնքան հասանելի Աստված, որտեղ ես չեմ հավատում, մեկը գա 45 րոպե մարգարյանա ին վրա, այնի, գիտեք Աստված մի նկարով կամաց կամաց է տանում առաջ։ Հետո ասեմ, Աստված գիտես քի քեզանից չեն ընդունի մարգարյություն, որտեղ քեզ չեն ճանաչում։ Աստծո բարի վկայություններով են առաջանում, սիրելիս։ Գնում ես տնային խմբա, գնում ես ընտանիք, բարեկամներ, ավետարանը ծուզան, մեկ էլ սկսում է գործել, բայց ասեմ մի հատ գաղտնիք, մարգարյական պարգև ունեցողը կամ մարգարեն թեկուզ, պետք է իրան տեսնի թմի պահեստայինների շարքում։ Տեսել եք ֆուտբոլիստներ ունեն պահեստայիններ։ Ու տրիները իրան կարող ընդհանրապես մի ամիս չանի խաղի, կարիքի չի զգում, բայց կարող խաղի վերջի 15 րոպեին հանի, մի հատ գոլ խփես ու ամեն ինչ հաղթանակ տոնի, հասկանու՞մ եք։ Այսինքն մարգարյական պարգևը հնազանդ հոգի է, հնազանդ է մարգարեին, այսինքն հնազանդ է ղեկավարության, հնազանդ է առաջնորդին, հնազանդ է հովիվին, հնազանդ է նաև խմբակի ավագին։ Գիտեք ընդհանրապես ոնց կարա գործի, Աստծու գործելա ոճը, որ դու զգում ես մի բան կա, ասում ես Տեր, եթե էսի քեզանից, այդ թող ավագը հայտնություն ստանա։ Կամ գնում ես ավագի հետ կիսվում, ես սենց բան եմ գտես կատարվում, ավագը ասում է, դե արի հաջորդ անգամ, եթե կլինի զգուշացրու։ Ու իրար հետ համաձայնության ավագի յուրիշ խոսքերով երաշխավորությունը, ավագի թույլատվությունը, այդ հարմոնիան պետք է լինի։ Սիրելիս, պատկերացրեք, 1000 հոգի նստած են, մեկը հելնի ասի, մարգարյական խոսք ունեմ, ինչ է կարծում, Աստծո հոգին տենց է գործում, ընդդեմ խանգարի։ Բայց ուրիշ բան է, որ հովիվը բեմից ասի, ես զգում եմ, որ մեկը կարա ասի ինչ-որ բան ու լռում է, ու այդ մարդը սկսի խոսալ։ Այսինքն հպարտություն, որ գա, որ ես բան ասեցի Աստծո բերանից խոսացի, Աստված կփակի, ու ընդհանրապես դու հիասթափվես, կկոտրվես, որ դու պարգև ունեիր ու չօգտագործվես։ Սերիներս ասեմ, կապ չունի ինչ պարգև ունես, ասում եմ գնա խմբա, գնա խոնարհվի, գնա հնազանդվի, արա ինչ որ ասում են, արա, թեկուզ օտարի մեջ հավատարի մեղի։ Գիտեք, ես շատ ցավել եմ հանդիպել եղբայր քույրերի, որոնք շատ ուժեղ պարգև են, թե ավետարանիշներ են, ապագա, թե մարգարեներ են, բայց գիտեք ինչ, ոչ միտեղ չի օգտագործվում, որովհետև ամենտեղ սխալ ոճով են ծառայում, հպարտության, ինքնաբարձացման եւ այլն եւ այլը։ Շատ վտանգավոր մի հատ եզրագիծ կա, որ եթե դու ինչ-որ մի բան ես ասում ու ճիշտ ալնում, որ արդեն հպարտությունից մեջքի վրա պարգես։ Գիտեք Աստված ինչ ասում, ամենավտանգավոր հպարտությունը մեկը, գիտեք, որ նա սրտումը չասես, ես ինչ լավն եմ, մարդ չի լսում։ Այսինքն սիրտը կարա խոսա ծածուկ, որ դու պարգև ունես, ու ինքան ուժեղ ես, ու դու ասես ոգևորված այդ ռադիոյի մտքերը քո մեջ է, փառաբանում ա քեզ, ու դու չես կանգնացնում քո մեջը, մարդ չի տեսնում։ Եթե կան քեզ ասեն փառք ես, դու ինչ ուժես, ասես քանդում եմ Հիսուսիանով, փառքը Հիսուսին ա պատկանել, դες բաներ չասես, բայց որ ծածուկում մի հատ բան ես հաջողվե ու մեջդ քեզի գովաբանություն ա այդում, այդ այնքան սարսափելի վտանգ ա։ Ուրիշ բանա, որ Աստված մի անգամ կարա օրտնի քեզ, ասի ապրես, շատ լավն ես, բայց ուրիշ բանա, որ միացած քեզ ես գովաբանում, ես ինչ ճոտոշնի էիր, ես ինչ լավն էր, ես ինչ նշ, դու ուրիշ, ես ինչ յուրատուկ ես, էդի վախենալու է։ Ու այստեղ այնքան նուրբ նժարներ կա, երկրորդ օրինացում ասում, որ մտցնեմ են լավ տեղերը, երբ սրտումդ չասես, սրտումս ո՞նց եմ ասելու,
Ահենստեղ է գաղտնիքը, որ մարդիկ շատ անգամ այդ մտքերին չեն հասկանում, որ դա վտանգ է։ Ու մեկ էլ հպարտություն, մեկ է Աստված թույլ կտա լուրջ փորձություններ։ Սա ինչի՞ համար։ Հպարտության հակառակը։ Ոչինչ, որ միշտ վախացնեմ։ Հալելույա։ Հալելույա։ Սիրելիներս, ասեմ ձեզ, մեզ պետք չի, որ մեկը Մարգարյանում մեզ մի բան ասի, միանգամից ես հակառակ խփենք։ Միգուցե Աստծուց լինի, ինչ իմանաս։ Կարաս 100% ասես, Աստծուց ով կարաս, ով չի ասի։ Դուք գիտեք, էշի բերանով էլ Աստված խոսած։ Ես ուզում եմ մի հատ բան ասեմ, որ եթե դու բնավորություն ես, ասես, մի 10 սաղին փագում ես երկու օքի կարակով վրա խոսա, այդ երկուսն էլ Հայաստանում չեն ապրում։ Գնացել են 6 ամսով։ Ու վերջ, վատ վիճակի մեջ ես դու։ Բայց որ սիրտը ձևավորում, որ դու կարաս բոլորի միջոցով, կարևորը դու խոսաս, ու հիմա հարց, արդյոք Աստծուց է, թե ոչ, դրա համար կածածուս սենյակ, բերում ես Աստծո առաջ, կարող Աստված ասի մոռացի դա, կարող աղոթես, մեկ էլ հասկանաս, որ գալիքի բանա դու չես հասկանում, դրա համար պետք է կանգնես։ Ամեն։ Ասեմ ձեզ, եթե դու Մարգարյանում ես, ուզում եմ մի հատ բան ասեմ, նրբություն ծայրահեղությունների։ Աստվածը շնչում ասում է, իմ ծառան ականջի լսածով աչքի տեսածով չի առաջնորդվելու, այլ հոգով։ Գիտեք ինչ է նշանակում, դա ամենակարևորը Մարգարյաններին է պետք։ Մեկի մասին բան ես լսել, ու դու պարգև ունես, եթե մեջդ պահած գալում ասում ես, քույրիկ, բայց այդ քույրիկը ապաշխարել է իրեք դրանից։ Այդտեղ մոլորություն։ Լսեք, չի կարելի լսածը տեսածը պահել մեկի ճակատին տալ, դա Մարգարյական պարգևը չի։ Մարգարյականը լսածով տեսածով չպետք է առաջնորդվի, դու պետք է քիմիկոմ, լսել ես մոռացի։ Գնահատի, եթե Աստված հա էլի ժամանակար հիշացնի, կհիշացնի ու կասի ասա, հնարավոր է դա լինի, բայց հնարավոր չլինի։ Այստեղ մի հատ յուրատուկ եզրագծեր կա, որ քո անձը նժարի վրա պետք է դնես։ Օրինակ, ասես ասեմ, եթե ուզում ես այդ պարգևը կոմեց զարգանա ուժեղ գործի, դու պետք է քո անձին ճանաչես կողքից, որ դու օրինակ չափազանցնող ես, շտապող ես, բացականը դրական ես ներկայացնում կամ դրականը բացական։ Դու պետքա քեզ ճանաչես, որ հասկանաս Աստված որն է քո գործելաբոճի մեջ։ Ամեն։ Օրինակ ասում, Աստված ինձ ասեց, գնա մեզ ինչ երկիր։ Ու հարցնում ես, բա ո՞նց ասեց։ Ասում, անձամբ ասեց։ Ասում ես, թե ուրախ եմ, որ ասեց։ Մեկ էլ խորանցնում ես իր ցանկությունն ա մանկուց, որ ես երկրից է գնա։ Ու այդ երկիրը որտեղ, պետք է գնա, ու հիմա իրան թվում Աստված ասեց։ Սիրելիս, Աստված ընդհանրապես որ մի բան անում ա կամ ասում ա, մեր մտքով չեր անցել, ոչ էլ տես բան մտածում էինք։ Իհարկե Աստված կարա բնավո բաները լինի հաստատի, որ ասում կա նիք դնի, բայց թող դա լինի շատ անգամ տարբեր տեղերից։ Միջալոց սիրելի եկեղեցի, ուզում եմ մի բան ասեմ, որ իմ սիրտը ցավում ա, գլոբալ հարցերի վերաբերյալ, երկիր փոխել, տուն վաճառել, ինչ-որ կարևոր հարցեր, որ մեզ վարկես բանկից վերցնելու, կամ չգիտեմ ինչ, խնդրում եմ քո մտքին ու քո մանին մի մենակ մի վստահի, թող կողքից հաստատություններ սպասի։ Ունես մարդիկ, որ դրա մասին տեղյակ չեն։ Մի անգամ մեկ ենք ավելի ինքան պատմություն պատմեց իրանց տանիքից։ Ասում դե հիմա դե ասա, ինչ ենք անելու։ Ասում ենք այնքան գրուզի տարիր ինձ, կներեք այդ բառը, որ ես ինչ չիմանամ, որը ոնց անես։ Մի անգամ ինձ եկան ասեցին, որ մեր եկեղեցու ծառայող էին բարձանում, համ հարսը համ կեսուր ծառայող էին բարձանում, բայց տան կեսրարը խմող էր, խմում էր ու կռիվ էր անդում, հայում էր, կպտում էր իրանց, բայց միշտ որ գնում էին, ինձ սիրով ընդունում էր, խմբակ էր նստում, գնացի ինձ ծածուկ ասեցին, մի հատ քեզի կլսի խաչի եղբայր, մի հատ դրան տեղը գցի։ Բայց դե 65 տարեկան մարդ, այսքան վաղ տեղը չին եղ, ո՞նց տեղը ընգնի։ Ես եկ գնացի ասի պարկ Աստուծո եղբոր համար գրկեցի, ասի ինքան լավ եղբայր է, միշտ շփտով դուրը բացած ինձ ընդունում ասի խոսքը լսում։ Ասեցի խոսար ասի խաչիկ ջան, այդ անխելքներին ասա թող խելքները մտնի էլի, ասում։ Իմ ամեն օրը գնեն իմ հետևից, ասում։ Գիտեք հիմա թե այսինքն լսել եմ, չի նշանակում թե գնեմ իրաց տան մեջ կռիվ սարքի, իրաց ամուսինն է, մյուսն հասկանում եք ինչ եմ ասում։ Սիրելիներս, դու շատ ման կարաս լսես, բայց ավելի սարսափելի է որ Աստուանով խոսաս։ Վաո, դա վախենալու է։ Քես թույլատրվում է, ինչ ուզում ես խոսա։ Դա վտանգավոր է։ Ես պետք է, ես վերջես լինում է, որ կանչում են տարբեր տեղեր աղոթքախմբերի, ինչ խառը հարցեր կա, մեկ էլ ինձ նախապես բաներ են ասած ելնում։ Ասեմ, լսի, ուզում եք Աստված խոսա կամ Աստուծո առաջնորդվեմ, կլինի ինձ այդքան բան մի պատմեք, թողեք հանգիստ կամ ծառայեմ։ Այդքան, որ կոպիտ ասած ինձ ծանրաբեռնում է, ես չեմ կարող հասկանամ, խառնվեմ իրար։ Դաժե կարող է այդ միտքը ստանա, որ աղոթեմ ձեր համար խոսամ, հիշեմ, որ այդ քո ասածն եմ ասելու։ Թեև կարող Աստուծո լինի։
Սենես, եթե մեկին գտնում ես, լսեք, մի հատ ուրիշ ծայրահեղություն ասեմ եկեղեցում։ Աստված մարգարեական պարգևը չի բարձրացնում եկեղեցում, որ մեկին բռնցնես ու ինքը սաղ քո համար ասի։ Աստված նախանձոտ Աստված է, դա փառքը ոչ մեկին չի տա։ Գիտեք, եկեղեցում քիչ շատ անգամ պայթյուններ ելնում մոտի եղբորից ընկերոջից, որտեղ ենի հույսը դնում, որ ամեն ինչ ինքը պետք է ասի, ինքը էլ ապրի։ Այն մեկն էլ մտնում է նրա կյանք, ասում է առանց իմ ասելու ոչ մի բան չասես, ճանես։ Այն մեկը դառնում է Սուրբ Հոգին, կներեք այդ արտադրության համար։ Այն մեկն էլ աղոթելու համար չունի, փողը կտամ, օրինակ մենակ դու ասա ախպեր։ Էդի ահավոր վտանգավորը, սիրներս, եթե գիտեք Աստծո մոտ, ասես մի հատ պակա, մարդու սրտի մեջ մի հատ եզրույթ կա, որտեղ մենակ Աստված պետք է լինի։ Բայց երբ որ թողում ես անձը մտնի տեղ, ասես պայթյունա վտանգա, լինի դա նաև խմբակի ավակ, հովիվ, կապ չունի, ով ուզում ալնի։ Լեզուները խառն է Աստված։ Ասես ինչ վատ բան է արել, որ իմ դեմ դուս եկար։ Քեզ Աստծո տեղն է իր դրա իրականքում։ Թող մի երկու սխալվի, ոչինչ։ Դու գիտեք որ Աստված շատ անգամ սխալվելուց էլ է սովորացնում։ Բայց մենք սուպերմեն ենք։ Լսի, սուպերմենը քո ընտանիքով զբաղվի։ Հələ քո երեխեքին դες բարձրացրու։ Համեն։ Հետո մի բան ասեմ, ինչ որ դու կարում ես անել, չի նշանակում դի պահանջես ուրիշներից, երներես։ Ուրեմն լսի, ժամանակ եմ տալիս երկու օր մարգարյանաս, չմարգարյանաս լավ չի լինելու։ Այդ խիղճն է մտածում, արդեն հրաման է եկել վերևից։ Մի բան պետք է անի։ Սերս, եթե Աստված իրա չափանիշներով մեր հետ խոսա, մենք էլ տակից դուրս չենք, գիտեք։ Մեզ պետք չի ուժի դիմենք զորով, ես եւ այլն եւ մենք, գիտեք, այդ պարգևը նրա նման է, որ դու հանդիպելու ես մի հատ վատ ծառի, մեկ էլ տեսնես մի հատ գործիք ունես սղոցի պես, ու հանելու ես կտրես ու թափես։ Պարգևը նրան է նման, որ դու կարող ես մի հատ մարդու մի բան ասես, ամեն ինչ փոխվի։ Շատ ա եղել պրակտիկայում, դուք էլ կարող հիշեք, որ ինչքան մարդիկ շատ բաներ են եղել։ Տեսեք, մեր եղբայրներից մեկը պատմա, որ միջին Ասիայում հովիվ էր, ասում է, շատ եկել եմ Հայաստան, զանգում ասում են, եկեղեցին փակվում է, շատ ծանր վիճակում, ասում է, թռնում եմ Մոսկվա կոնֆերանսի, որտեղ գնա միջին Ասիա։ Մոսկվայում սեմամորդ է քարոզողը։ Ասում է, խնդրեցի, որ այդ սեմամորդը իմ համար աղոթի, ասում մոտենում եմ, եկել այլևայ լեզուները սկսում է հայերեն խոսալ, որ ինքը հայերեն չգիտի։ Հանգիստ գնա քո քաղաք, տերը բոլոր հարցերը բժշկելա։ Ասում եկի դու հայերեն հասկանում ես, ասում է, չէ, ասում է, բայց ինչ է իր, ասում է, զգում եմ, որ խաղաղություն կա, ամեն ինչ լավ է։ Սևամորդ աֆրիկացին սկսում է հայերենով, այլև այլ լեզուներով, բայց հայերեն, պարզ հայերենով։ Աստված գիտի ոնց անի, հիմա Սևամորդն ասես այնտեղ հայերեն ախպեր մենակ, հայերենով խոսած բան կասես։ Չէ, դի ստացվել է։ Հալելույա, փառք Հիսուսին։ Շատ կարևոր է մոտեցումները, սիրելիներս։ Ուզում ես Աստված գործածի քեզ բարձր, իմաստությունն էսի մատուցելու, մոտենալու։ Օրինակ, եթե մեկի վրա բան ես տեսնում, բայց իրան չես ճանաչում, չի կարելի մոտենալ, շատ համարձակ ու մի հատ խիստ տոնով։ Լիմացի ով է իր հովիվը, իր ավակը, եթե բան ես զգում, որ Աստված ա ցույց տվել, միգուցե կա մեկը, որ կարաս մոտենա զգուշորեն, եթե իրան շատ նեղ աղջի։ Խնդրում եմ, ամուսնական հարցերով թույլ մի տվեք րոպե մեկ Մարգարյանան, ով ու հետ պետք է ամուսնանա։ Էդ ինձ հարցը, որ ասում հավատում եմ Աստված պետք է դնի այդ մարդկանց սրտերի մեջ, ելնելես։ Ամեն։ Իհարկե մարդկաս եզակի պատմում ասում է, «Էս ինչը սենց ամուսնաց»։ Հնարավոր է, չեմ ուզում ասում սահմանափակեմ, բայց մեծամասամբ որպեսի եզակի դեպքեր շատ բանալում, Աստվածություն տեղ կա, ասում է, ինչ ունես, ունես վաճառի արի հետևից։ Հիմա պատկերացա եկեղեցում կանգնենք, ասենք, «Ով ինչ ունի, ով ինչ ունի, չունի»։ Բայց դե եզակի դեպքը հասկանում եք, ելնելես։ Բոլորին ինչ ասեց Հիսուսը։ Չի նշանակում, որ մեկի հետ եղել է, նշանակում քո հետ էլ պետք է այդպես լինի։ Խնդրում եմ, ծայրահեղություններ կա, որ շատ անգամ թույլ ենք տալի մենք սիրելիներս։ Հետո Հռոմեացի 12-ի 6-ում գրված է մարգարեացողը հավատքի չափով։ Լսեք, ինչ ասում մարգարեացողը հավատքի չափով։ Լսի, եթե դու տնային խմբակել չես գնում, ի՞նչ ես կարծում, ես իմ ինչեր կարաս Մարգարյանաս։ Դու ի՞նչ, դու ի՞նչ ավստահված քեզ ասում։ Եթե քեզ տնային խմբակ ատրված, կարաս տնային խմբակի մակարդակով Մարգարյանաս։ Ոչ թե ասես, Տերը ցույց տվեց Վրաստանը ինչ ալնելու, Հայաստանը ու Ճապոնիան։ Կարող է նշաններ տա, որ դու մի հատ երազ տեսնես, բայց սիրելիս, եթե դու չես կարող մեկնաբանես, ինքնա գլուխ մի տրամաբանի մեկնաբանությունը։ Հավատքի չափով գիտեք ինչ նշանակում, հլե մի հատ քեզնից կողքինից է սկսի, մի հատ տնային խմբակից մի հատ վկայություն լսենք քո մասին։ Երբ որ սիրելիս գալիս հատ ասում են, ո՞նց զարգացնենք, ես ճիշտ ասած մի բան գիտեմ, գնա հին մարդը Թոմահանա հնազանդ խոնարհ ծառայի Աստծուն, Աստված կզարգացնի։
Ասում են դպրոցներ չկան զարգացնելու, ամենամեծ դպրոցը Սուրբ Հոգու հետ է, սերներս։ Քո ճանապարհի մեջ, քո օրիգինալ է պարգևը, չի կարա նմանվի սրանը, մեզը, մյուսին, մյուսին։ Ու դրան կարևորը խոնարհվես, հնազանդվես, Աստված ամեն ինչ կսովորացնի։ Մենակ Սամուելին ո՞նց էր սովորում, հետաքրքիր է, մտածել եք։ Փոքրուց տարան թեղիի մոտ, ու նայք Աստծո ոճը, մարգարեն, Աստված գալիս է Սամուելա կանչում, Սամուել շտապումա հեղիի մոտ, նորից, Սամուել շտապումա հեղիի մոտ, բայց նկատել եք, Աստված չի ասում, չհետաս դրա մոտ, կայնի ես քեզ ամեն ինչ ասեմ, Աստված թեկուզ ընկած քահանայ էր հեղին, վիճակը լավ չէր, բայց Աստծո ոճը, Աստծո որակները ինչքան բարձր ասելես, միչև հեղին մեր ասելով դաբրոջ տվեց, ասեց, գնա ասա ահատերը, չխոսած Աստված, Աստված կարգա դրել եկեղեցում սիրելներս, չի անարգում ոչ մի ծառայողի, չի անարգում կարգը դրած իրա, իրա հովիվներին, իրա ծառայողներին եւ այլն. Ես խեի մի քիչ առաջ ասում, շատ անգամ մարգարեական պարգևը պետք է իրան թմի պահեստայիններում տեսնի միշտ. Չերևա ինտերնետով իրան, իրա անձի վրով, գիտեք շատ անգամ նայած ով ոնց, բայց էլի զգուշանալու պահ ասիրելներս, շատ վտանգավոր է. Դու չես զգա սիրտդ ոնց է պարտացավ. Եթե ես տեսողական կարող ընդհանրապես ոչ մի բան չերևա. Ու նույնպես հարգանք եկեղեցու պարգու կանոնին. Հեղիկ վիճակ այդքան լավ չէր, բայց Աստված մինչև հեղին չթույլ չտվեց, չասեց ոնց կանչի Աստծուն, Տերը չխոսաց. Թեև հեղի տան վրա վատ բաներ էր խոսած. Ես ու մի քանի ֆիլտրեր ասեմ, ոնց որ ժամանակը մեր, չգիտեմ, մոտենում ավարտին, հետո հարցեր կունենանք. Դու ինչ-որ բան ստանում ես, օրհնվում ես. Սերինես, մի քանի կետեր ուզում եմ սենց ասեմ. Արդյոք Աստվածը համապատասխանում է Աստծո խոսքին. Դե մենք մեր համար հեղինակությունը Աստծո խոսքն է, ու ամեն բան պետք է ֆիլտրենք Աստծո խոսքով. Այսինքն հոգու մասին է խոսքը, կարող Աստվածը շում է թեմայով չկա, բայց այդ հոգի մեջ, այսինքն Աստված է փառավորվում, երբ որ մի հատ մարգարեություն կա, թե դու ես փառավորվում կամ այդ Աստծոյ։ Ես մի քիչ ավելի խորացնեմ, նախանձավորության տանեմ, որ դու փափագես Սուրբ Հոգու հետ մտերմությունը, ներսիդ վկայությունը մյուսը։ Ինչ վկայություն կա քո ներսում, որ խոսում են։ Ասես, ես ինչ իմանամ ներսի վկայությունը։ Այ հիմա նախանձավորության եմ ասում, որ դու Աստծո հետ վարվես շատ, որ զգայուն ես Աստծուն։ Ներսի վկայությունը։ Եվ մի հատ ուրիշ բան ասեմ։ Շատ անգամ մարդիկ սովոր են ընդունել են մարդուց, ով որ բարի վկայություն ունի, ունվարմար վկայվել է։ Օրինակ ես արեք անկեղծ ենք, ով որ գա Մարգարյանը ենց հալած յուղի պես չենք ընդունի, համաձայն եք իմ հետ։ Նույնպես ով է Մարգը, ով է ասում։ Դրանք ֆիլտրեր է, որ իհարկե կարող է ճիշտ լինել, չգիտես ով է, բայց նա չի, որ հալած յուղի պես ընդունում ենք։ Մենք ֆիլտրեր կա, որ Աստվածը շնչին դի համապատասխանի, Աստծուն փառավորի, Աստծուն մոտեցնի։ Ես չեմ ավատում սենց Մարկ, որ մեկը գա ասի, ընդհանրապես դեկուզ իմ Աստծո խոսքը կլինի, որ վտանգ է սպասում, Աստված նախազգուշացում կտա, որ դրա համար կանգնի։ Աստված միջև վտանգ լնելը, ինքը ինքան անակնկալի չի գալի, ու չի ուզում իրա ժողովուրդը անակնկալի գա, ինքը կբարձրացնի բարեխոս, քեզ կզգուշացնի, որ թող ինչ-որ սխալ ընթացքի մեջ ես հայտնվե, որը վատտեղ է տանում։ Եթե դրանից հետո մի քանի անգամ տարբեր ձևերով խոսալուց հետո, դու օրինակ նկատել եք, որ սխալի մեջ լինի մարդը ոնց աշխատում Աստված։ Անձամբ ասում, քարոզի միջոցով ասում, մարգարեի միջոցով ասում, երազով կարախոսա, մի քանի ձևերով զգուշացնում է։ Ու կարող է դիտեվի մի տարի։ Եթե դրանից դուլ չի ապաշխարում, արդեն դա շատ վախենալու է։ Ես չեմ ուզում վախացնեմ, բայց ինչ որ մնում է, մեկը գասի, վաղը վաղը վերջից վատ ալնելու։ Չէ, եթե արդեն կարող է կամ գագաթնակետային բան ալնի, կամ էլ եւ այլ եւ ով ասում։ Հալելույա։ Մեր մոտ ժամը 7-ն է։ Կարագան միջենք։ Ես ճիշտ ես մի քանի բան եմ ասեմ ու միջենք, սիրելիներս։ Ես ուզում եմ ասեմ, սիրելիներս, Աստված նախանձավոր է քեզանից շատ, որ եկեղեցուն պարգևներ գործի եկեղեցուց դուրս, ավելի շատ։ Բայց Աստծուց առաջ ընկնել պետք չի։ Աստծուն պետք է թող Աստված իմ մասին մեկին իշացնի։ Ասեմ, որ ասում էի թեմի զապասում իրան տեսնի, դուք նկատել եք մարգարեները չեն ընգնում առաջ թագավորների բան ասել, ընգնում մարգարեներին ման են գալիս, գտնեն։
Ասում են ով կա, ասում Երեմյան կա, բայց Երեմյան, չգիտեմ, ասում լավ կան չեք։ Ստե ով կա, Եղիսեն կա։ Երեմյան քթե, Երեմյան Եղիան չկա։ Եղիան կորած է 3 տարի ա։ Կարա գտնեք։ Այսինքն պատկերացնում ես այս պարքևը սիրում է քեզ առանձնացնի Աստծո հետ, ծածուկ։ Ոչ թե ինտերնետում դաս եմ սկսում, ով որ գա, մի շաբաթից մարգարե է դառնում։ 7 քայլ մարգարե, դες այդ քայլերը ինքան հեշտ ասելը։ Բայց արդյոք էդի Աստված կգործացի։ Ես հիմա իմիջերս ասեմ, ես դետալներ եմ խոսում, բայց էդի նա չէ որ դետալները գործի դրիվս ու աղմանից ես իմիջեր ես անելու։ Մենք պետք է նախազգուշացենք, իմանանք նույնպես օրինակ հոգիների զանազանումը պարգև կարո տեսես մեկի մեջ դև։ Դև ես տեսնում։ Ինչ ես կարծում։ Հեշտ է այդ մարդուն փոխել ազատագրելը։ Ոնց թե մոտենաս։ Այստեղ պետք է Աստծո մեջ մեծանանք։ Հալելույա։ Ոնեկ եղել է որ դեմ ես կնոջ մեջ դիվային բան։ Լավ ընտանիք են։ Մեկը մոտենում ասում է մեր տունն այնքան վեճեր կա։ Ո՞վ ո՞նց անենք։ Ասում կլնի մի հատ սուրճ խմենք միասին։ Գնում ես սուրճ խմելու, ասում ես ես եմ տերում ձեր տան վրա հարցակում։ Չեմ ասում կնոջդ մեջ։ Ասում այդ հարցակումը պետք է կանգնենք միաբան աղոթքով, ապաշխարենք։ Մեկի խոսում ես կինը լեզներով չի աղոթում։ Ու գիտեք կամաս-կամաս բերում ես նա որ շինվում են իրանք։ Բայց որ դու ճակատ ինչ որ բան ասես, մեթի նշանակում ո կարող այդ մարդիկ փակվեն քո համար։ Այնքան դեպքեր եմ լսել, առանց թույլատվություն հարցնելու մտել են ընտանիքս են բաներ խոսել, մարդ ասել կլնի ախպերս դուրը դրսից փակես, էլ այդտեղ չգաս։ Լսում եք։ Կարող ասես ես տենց չեմ, դու տենց ես, բայց այ մեկը տենց է։ Շատ կարևոր է սիրելներս այդ ֆիլտրերը, նույնպես զգուշությունները մեր կյանքում։ Եթե չհասունանաս, չմեծանաս, օրինակ մարդ կա ճիշտ տենումա խոսալու ձև չգիտի։ Մատուցման ձև չգիտի, ինչ ես կարծում, Աստված կարա գործացի։ Ինքը պիտի ջանք անի, ամեն ինչ անի, որ մատուցման ձև ու նույնպես հասկանա, որ այդ մարդուն չմերկացնի, մերկ թողի։ Աստված մերկացնելուց հետո ճանապարհը ցույց տալի ոնց կարա հագնվի։ Այ եթե փոխես քո ձևը, ապաշխարես ու այս խոսքի մեջ սկսես ծառայել աղոթքա խմբում, քո կյանքը կբժշկվի։ Ես կխոսամ քո հետ։ Աստված միշտ մերկացած տուն չի ուղարկում։ Ամեն։ Ես մի երկու անգամ մի հատ քույրիկ մոտեցավ, եկեղեցու ավակ հովիվների սաղի վրա խոսք ուներ։ Կլնի սաղ ասեմ, ասի մի բան ասեմ, էլ երբեք ապաշխարե, բա մի տարի է։ Ասի կլնի որ Աստվածաշնչ են դպրոց սովորեք։ Ես ասի հա։ Էլի սովորեմ ասեց։ Եմ մի ուրիշ խոսքերով ասած, ես ու Սուրբ Օքին մեկ ենք։ Այդպես, գիտես, մի երկու հատ խոսացի նեղացավ եկեղեցուց գնաց։ Հետո դա տեսա տարին մեկ գալիս է։ Ինձ ինչի ուզում տենա։ Հետո ասում գնա Աստվածաշնչ են դպրոց։ Գիտեք, ժողովուրդ, համատում եմ որ գործում է, բայց դու ես նախ չեմ հավատում, որ դու այն առաջի անգամ եկել ես սաղ հովիվների համար կարա ստանաս։ Ուրեմն այսքան մարդու մեջ չկա ստացող, դու պիտի ստանաս։ Ինչքանով քեզնից կընդունենք։ Մի օր մեկը ասեց արեց, բա որ ես մարգարեական պարգև ունեմ, ո՞նց եկեղեցում ինձ տեղ տան։ Ասի քուրս, քեզ միջև բարեկայություն չի ունենան քո մասին։ Քեզ ոչ մեկը տեղ չի տա։ Բա ո՞նց պիտի բարեկայություն ունենանք։ Ասի սկսի դնա խմբակից։ Գնա ակաստի ավակը ասի հազարապետին իր ամոթ պարգևա գործե մի քանի անգամ հետո կամած կամած Աստված կարող է քեզ ավակ դնի եւ այլ կամ աղոթքի պատասխանատու դնի եւ այդեն շարունակ։ Մեր մոտ կան մարդիկ, որ ուժեղ աղոթող են Աստծո բանից, բայց խմբակի խոսքի քարոզող չեն։ Փառք Աստծո, ստանում են ինչ-որ նկար են ստանում կամ խոսք են ստանում, փոխանցում են, սկսում են իրար հետ զրուցել, աղոթել ու շատ օրտնված են գտնում։ Բայց պետք է ճանապարհ անցնես ամեն պարգև, որպեսզի զարգանա։ Բայց ասեմ, հենց առաջորդ այս ապաշխարության տորմից կարա Սուրբ Օքու պարգևներ ընդունես։ Ես մարդ եմ, որ չեմ սիրում մարդկանց փակեմ, բայց ճանապարհ եմ ցույց տալի, որոնց իրանց հաճելի չի։ Իսկ ինչ մնում մարգարե եկեղեցու մրճակվի, ֆուլ մարգարե, ես մտածում եմ դեռ մենք ֆուլ մարգարեներ չունենք։ Փազլներով կան, որ մի ասում ես կարա նկար դառնա, բայց դրան ճանապարհ կա, որ կարանք հասնենք։ Դասես քանի տարի, չգիտեմ։ Խիա եկեղեցին դրա մեջ մի քիչ սակա, որտեվ Եթե պիտի ասնի 25-30 տարի, որ վկայությունը լինի, որ հավատարի հիմա, որ ասել է, եղել է, որ նշանը, որ իրա բերանից դուս եկած խոսքը Աստված արել է եւ այլն, գնում ենք դեպի դրան։ Ամեն։ Եկեղեցու մասին, ասես կոպիտ չխոսանք մի հատ թերության պատճառով։ Եկեղեցին մեկից կախված չի, եկեղեցին հազարավոր մարդիկ են, ժողովուրդ։ Օրինակ իմ դուրը չի գալի, որ ասես կոպիտ ասում են, սուտա, եկեղեցում չկա այս մարգարեություն, մարգարե չկա։ Ու դա ժղայնացած են խոսում։ Իսկ ինչի՞ է ժղայնացած։ Չկա կլնի։ Իսուտա եկեղեցում էս չկա։ Մի օր մեկի հետ էս գայթակղված հետ կանգնած էր։ Հիվանդանոցում հանդիպած էս սուտա եկեղեցում հրաշքներ չկա։ Ասի ով ասում չկա։ Ասեց կա, ասի հա։ Ասի ինչ, ասում ի՞նչ հրաշք կա։ Ասի ավտո եմ օրհնվել։ Հա։
Ասի, բայց ենք հոյի մասաշտ տարբերակը ժրով, բանգիս վեգալ եմ, ասամ ավտո եմ որդնում, ասի, նվեր եմ ստացը, փողը ամեն ինչ։ Սուտա, մարքար է չկա։ Ասի, բա խեշ ճղայն ասաց, որ կա չկա։ Ասի, ուզմ ես մի բան ասեմ, կնոջ թե հարաբերությունը շատ վատ է, բայց ասված ուզմա խաղաղություն տակես, ասում սկսես լացել, ասում ճիշտ ես ասում։ Ասի, դու գայթակղված եկեղեցուն հակառակ խոսում ես, բայց բոլոր ինչ ճանաչում ես։ Ու հետո մեկի սխալի պատճառով, դրա համար ասա Աստված ուզում է, որպեսզի դու խորը ցավ չունենաս, մի կենտրոնացի մեկի ասացի վրա, գնա ծածուկ սենյակը, Աստծուն փնտրի, քո հովին, քո ավակին, դաբրո պեչատներ ստացի։ Ամեն։ Մի հատ հումոր պատմեմ ու ավարտենք, մի հատ քույրիկ գնացել ենք շորժաճամբար, մեծ կինա, եկել է ասում է, սրսկումներ եմ ընդունում, պետք է ասել են ջուրը չմտնես, չի կարելի, մեծ կինա։ Մեկի ասում է պատմա իր վկայությունը, ասում ասի Սուրբ Հոգի մի հատ նշան տու էլի, նենց եմ ուզում մտնեմ ջուրը։ Ասում է մեկ էլ հարսը զանգեց, ասեց ուր եք, ասի Սեման, երնեք ձեզ, կհովանակ, կպարկեք, ասում է մերսի Սուրբ Հոգի, ասում է հեռախոսն անջատի ու մտա ջուրը։ Ասում եմ հիմա ինչ լիք ցելյոք Սուրբ Հոգու վրա, ու գիտեք նայում ես, մարդիկ նենց պրիմիտիվ բաներ են վերցնում, ես թվում է Սուրբ Հոգին են, ասեց ենի Սուրբ Հոգին, ասեց ժողովուրդ, այնքան պրիմիտիվ եսնում են մեկ-մեկ, սրտի ցանկությունը փափագնա, ինչ-որ մի հատ ավտո ունենա, թեկուս բանկերով, սա ասում աստված էր, ուզում ամերիկա գնա, կցում աստված, ամեն ինչ աստված էր, ժողովուրդ, ես ուզ հավատում եմ, որ անկեղծությունը շատ լավ բան է աստու առաջ, անկեղծ լինել է, թե չէ ամոթով կմի, խայտարակ կլինես, սա աստուանը խոսես, մի տարի հետո կասեն, բայց եթե աստված էր, այդ օրն ես ընկե, ապելու եմ անկեղծ լինես, չեմ կարում ստեղ, չեմ կարում, եւ այլ։ Մի անգամ մի հատ քույրիկ մեր եկեց վիրավորված Ֆրանսիա, տներ է ծախել, գնում ասում եմ, կներես քույրիկ Ֆրանսիա ինչ ես, գնա Ֆրանսիան բարձրացնեմ։ Միչև մալ այդ ուն չունի, ոչ է Ֆրանսիա մի հատ եկեղեցում կարող է լեզու գտնի մեկի հետ։ Թեև պարգև ունի, անկեղծ ասեմ, եկեղեցու շատ մարդիկ են տեսել պարգևներով, թե ավետարանի չեն, որտեղ գցես կհնձի։ Մարգարեական պարգև ու ապագա մարգար է, տեսել եմ հովիվներ, բայց գիտեք ինչ, խոնարհություն չձևավորելով, համ իրանք են դատապարտության տակ համ ցավաստում են բոլորին։ Ժողովուրդ, երանի քեզ, որ քեզ Տերը կարգի, ոչ թե դու քեզ կարգես։ Ինձ որ զոհաբերության խոսք են տալի, խոսամ, ասում Տեր, ես իմ կամքով չեմ մոտեցի, ասեմ, Լուսյան ջան, կամ Տոնոյան ջան, մտ զոհաբերության խոսք կլինի, խոսամ։ Թեև կարամ մոտենամ, ասեմ։ Ասեմ, դու ես, ասես դու խոս դու երկնքից, ես մեն խոսքով եմ բարձանամ։ Դու ես կարգում, դու ես դրել, դե դու էլ խոս դու։ Գիտեք այնքան ուժեղ է դա։ Բայց որ դու համոզում ես, որ դու անես, ես գամ աղոթեմ Տերակ ասի անպայման, բա որ չասեց։ Ընդհանրապես սովորում են ինձ, սովոր են ինձ մոտենան, ասեն, եկել ենք աղոթես Աստծուց բան ասես։ Ասում եմ, այ քեզ բան, Աստծո, ես Աստված եմ, որ Աստծուց բան ասեմ։ Գնա ասում եմ, աղոթի, իմ համար էլ որ բան ստանաս, ասա։ Գիտեք, ես չեմ սիրում, որ ստուպիկ են դնում, ու քսրփ, եկել ենք, սյո, պետք է ասես։ Իհարկե, ես մի օր Աստծուն ասեցի, Տեր Աստված, եթե դու հավատում ես, որ ես կարամ այդ պարգևի մեջ ավելի ավելի, ուրեմն ով գա խոսքս, պետք է խոսք ունենամ։ Ամեն մեկի համար։ Ես էլ ես նախանձավոր եմ աղոթքան, որտեվ կարաս ստեմյատ եզրույթ կա, լսեք, այնքան հեշտ է հրաժարվես։ Այդ մարդ հովիվ եմ տարածքային, իմ համար հանգիստ ծառայում եմ, պարգևներն էլ գործում ա։ Բայց հիմա ասում են, չէ, դու կարաս մարգարել ես։ Ասում ես չեմ ուզում։ Մի օր ինձ Աստված ասես, դու կարաս հրաժարվես ու փակես ամեն ինչ, մարդկանցից վախենալով։ Բայց ես ասես, Տեր, օրհնել ա քո ասածը, ես համաձայն եմ ինչ-որ քեզանից, ես քեզ կզարգացնեմ ու իմաստություն կտամ։ Հիմա նսենք մարդիկ ինչ կմտածեն, թե նսենք Աստված ինչ կասի։ Ես էլ ասի, լավ, Տեր, ես համաձայն եմ, ինձ ուշտուր, պահիր ու զարգացրու։